շնորհակալություն հայտնել կազմակերպիչների նման նախաձեռնության համար եւ ես մեկ անգամ շնորհակալ եմ այս բոլորիս երիտասարդների միջազգային ռակաբարտությամբ։ Ես Անի Հովսեփյանն եմ եւ այսօր ներկայացնում եմ Երևանի բալերի Բրուսովյան պետական մեծահասարակական գիտական համալսարանի շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպությունը, որը ձևավորվել է 2007 թվականին։ Կազմակերպության հիմնական նպատակն է շարունակական կապ ստեղծել եւ ամրապնդել համալսարանի իր ուսանողների եւ շրջանավարտների միջեւ։ Քանի որ մենք այսօր այստեղ ներկայացում ենք նաեւ բալերի Բրուսովյան պետական մեծահասարակական գիտական համալսարանի կառավարական կենտրոնը, մենք երկու կազմակերպությունների միջոցով փորձում ենք կապ հաստատել ֆորմալ եւ ոչ ֆորմալ կապացության միջեւ եւ օգնել ներմուծ երիտասարդներին կրթությունից դեպի աշխատաշուկա ավելի հեշտ ներմուծել։